Տեսեք, եկեք ես պատմեմ մի դեպք Կարտասիլի հետ կապ չունեցող։ Դուք կհասկանաք, թե ընդհանրապես տրամաբանությունը ո՞րն է, հա։ ԿԿԽ-ն վակցինա, չէ՞, երավալեն վակցինա, կարմրուկ, կարմրախտ եւ խոզուկ, որը մենք բոլորս փոքր տարիքից անում ենք եւ հիմա էլ է պարտադիր պատվաստվում է։ ԿԿԽ-ի դեմ հակապատվաստանային կամպանիան սկսվեց Մեծ Բրիտանիայում 1990-ական թվականների վերջին, երբ որ մի անգլիացի, ուրեմն բժիշկ գիտնական հրապարակեց մի հոդված, որտեղ ցույց է տալիս, թե ԿԿԽ-ի եւ աուտիզմի առաջացման միջեւ ուղիղ կապ կա։ Այսինքն ԿԿԽ-ով վակցինացված երեխաները աուտիկ էին դառնում, հավանականությունը ավելի մեծ էր։ 1 տարի հետո պարզվեց, որ այդ բժիշկը իր արդյունքները կեղծել էր։ Իսկ ինչու էր կեղծել, որտեղ նույն ժամանակահատվածում տվյալ բժիշկը նորից ԿԿԽ-ի նոր պատվաստանյութ էր ստեղծել, որը իբր էլ ավելի անվտանգ պետք է լիներ, քան այն ինչ որ Մեծ Բրիտանիայում օգտագործում էին։ Այսինքն նա վարկաբեկում էր եղած պատվաստանյութը, որպեսզի հետագայում շուկայում սեփական պատվաստանյութը վաճառեր։ Դեպքը բացահայտվեց, դեպքը հայտնի դարձավ։ Բժշկի նույնիսկ իր լիցենզիայից զրկեցին եւ հոդվածն էլ համարեցին կեղծ։ Բայց աուտիզմի եւ ԿԿԽ-ի միջև կապը միջև հիմա խոսում են մարդիկ։ Նույնիսկ Facebook-ում վակցինացիայի դեմ հանդես եկող մեր հայրենակիցները անընդհատ ասում են, այ վակցինացիան առաջացնում է աուտիզմ։ Բայց դա սուտ պատմություն է։ Նմանատիպ պատմություններ կան գրեթե բոլոր վակցինաների ետևում։ Պատճառները կարող են շատ տարբեր լինել, բայց բոլոր այդ սուտ պատմությունները մեկ ընդհանրություն ունեն։ Նրանք ոչ մեկը հիմնված չեն որևէ մի վիճակագրական կամ որևէ մի դիտական հետազոտության վրա։ Այսինքն այն, երբ որ ձեզ ասում են, որ տվյալ դեպքում Կարտասիլը առաջացնում է չբերություն, կա որևէ մի դիտական հոդված, որը դա ցույց է տալիս։ Չկա։ Ես ասում եմ դա որպես վիրուսաբան, որը նայում է հոդվածները անընդհատ։ Կա որևէ մի դիտական հոդված, որը ցույց է տալիս, որ Կարտասիլը առաջացնում է քրոնիկ օգնացության տեն։ Չկա։ Եվ մնացած բոլոր այդ սյուտերը որևէ դիտական հենք դրանց ետևում չկա։ Ինչու են մարդիկ դա անում։ Մոտիվացիաները շատ տարբեր կարան լինեն, սկսած քրոնական համոզմունքներից, վերջացրած ուղղակի անձնական ֆինանսական ուրեմն խնդիրներից, որով փորձում են լուծել։ Օրինակ, Միացյալ Նահանգներում Կարտասիլի դեմ հանդես եկողների հիմնական պատճառաբանությունը քրոնական հենք ունի։ Նրանք ասում են, եթե աղջիկները Կարտասիլով պատվաստված են, նրանք շատ ավելի անկանոն սեռական կյանք կարող են վարել դրանից հետո, որովհետև պաշտպանված են պապիլոմավիրուսի դեմ։ Չէ՞ որ պապիլոմավիրուսը սեռական ճանապարհով է հաղորդվում մեկից մյուսին։ Մարդիկ, որոնք քրոնական համոզմունքներ ունեն եւ դեմ են սեռական, այսպես ավելի բաց կյանքին, պարզը որ նրանք առաջինը պետք է հանդեսգան նաեւ Կարտասիլի դեմ, ասելով դե որ Կարտասիլով պատվաստված եք, ուրեմն ավելի անկանոն սեռական կյանքով կապրեք դրանից հետո, իսկ դա անբարոյական է։ Սա մի օրինակ ես բերեցի, թե ինչու կարող են մարդիկ դեմ հանդես գալ որևէ մի պատվաստան դեմ, տվյալ դեպքում Կարտասիլի։ Հայաստանում ինչու են դա անում, ես չեմ կարող ասել, բայց դուք էլ լավ տեսնում եք, որ բավականին լավ տարածված է արդեն հակա Կարտասիլային, այսպես ասենք, տրամադրությունը, եւ հիմնական երկու թեզը մեկն է, երկուսն են, առաջինը, որ դա չբերություն է առաջացնում կանաց մոտ, այսինքն շատ զգայուն թեմա է, չէ՞, մենք խնդիր ունենք ծնելիության հետ, եւ հետո որ ցանկացած թեմա, որը կարելի է չբերության հետ կապել, մարդկանց բացասական էմոցիաներ առաջացնեն։ Իսկ երկրորդն էլ այդ վարկածը, որ սա հայի դեմ մշակված զենք է, այսինքն այն, որ աշխարի 72-ում սա կիրառում են միջև մեզ արդեն 10 տարի, դա հայի դեմ չէ, բայց հիմա հայի դեմ դարձավ։ Սրանք բաներ են, որոնք